Մենք իսկի միակ մեղ չենք արտադրել 16 թվականին։ Ապա մեղ արտադրում էին, որ ինչ անեն, բանակի համար մեղով պիտի կռվեն, անդու, ասեք մեղ առնում էին, որ բանակը պիտի մեղ արտադրեր, որ ինչ աներ։ Դրա փոխարեն մինչև 18 թվականի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը կար փամփուշտի գործարան։ Մեր բանակի համար մեր պետությունը փամփուշտ էր արտադրում, այն ինչի կարիքը որ ուներ։ Հիմնադրված էր հայ-լեհական Լյուբավա Արմենիա ձեռնարկությունը, որը պիտի մեր զինվորների համար արտադրեր սաղավարտներ եւ զրահապատ բաշխոններ, ինչի կարիքը որ ամենաշատը ունեցել է բանակը 44-օրյա պատերազմի ժամանակ եւ ինչի կապակցությամբ նոյեմբերի 6-ին վարչապետի օգնական Նաիրի Սարգսյանի վրա, որը ձեր հանձնաժողովի անդամ պարոն Շիշ Բռնողի երկվորյակ եղբայրն էր, մի քանի միլիոն դոլար կանխիկ փող է դուրս գրվել, ու այդ փողի ճակատագիրը մինչև հիմա պարզ չի։ Շիշի փոխարեն փող էին բռնում, դոլար էին բռնում։